Bari առավոտ, այսպիսի առավոտ եմ մեր մոտ, նոր քնից արթնացելա և նորից քնածա, անպայման խաղալիքի հետ։ Բարի ուր սիրելի բաժանորդներ, արդեն համայրա երեկո է, երևի արդեն հինգած կես արդեն։ Աշխատել վերջացրել եմ, դեռ չեմ վերջացրել, մի հաճախորդ ունեմ, այսօր ժամը 4:30-ից եմ աշխատել, երկու հաճախորդ ունեմ, նոր վերջացրեցի առաջինը ձեռքերը, երկրորդ հաճախորդը հիմա մանիկյուր, պեդիկյուրը և ձեռքերն ու ոտքերը պարաֆինե թերապիա։ Այստեղ արդեն հալեցնում եմ պարաֆինները ձեռքերին ու ոտքերինը, նաև ցանկացա կիսվեմ իմ նվերով, ապրիլի 7-ին նվերը արդեն շուտ է եկել, պատվիրել էինք, այսօր վերցրել եմ, ցանկացա ձեր հետ նույնպես կիսվեմ, շատ գեղեցիկ պայուսակ եմ պատվիրել, իհարկե ես եմ ընտրել իմ նվերը, ամուսինս ասեց դու ընտրել ինչ ես ցանկանում, ես պատվիրեմ, ես ընտրեցի նվերը, պատվիրեցի և շատ գեղեցիկ է, շատ գոհ եմ, հիմա ցույց կտամ։ Բնականաբար սա նվերների մեջ չի մտնում, սա ես եմ պատվիրել, ինքը ծխեցնելու համար է, միս ծխեցնելու համար է, պատվիրել եմ, միանտ շատ լև բաղադրատոմս կա, ցանկանում եմ պատրաստել, անպայման միասին կպատրաստենք, կտեսնեք ալիքում, սա այդ կողմ և սա իմ գեղեցկությունը, շատ շուտ բանից էի նայում ես պայուսակին, ուղեք չգիտեմ ինչի, չէի պատվիրում, իրա այս ոնց են ասում հայերեն պիլնիկի մեջ, պայուսակի մեջ, և ահա գեղեց գուհին, շատ եմ հավանել, միասին բացենք, իրա երկար ես, ոնց կլինի հրեմեն, այսպես միանում ա, սա բրնիչն ա փոքր, պատվիրել էի ճիշտ ասած մի քանի տարբեր տարբերակներ և մտածում էի, որ պետք է ընտրեմ հենց ոչ թե այս տարբերակը, այլ հիմա ջինսից պայուսակները շատ մոդայիկ են, պատվիրել էի և մտածում էի հենց ջինսից տարբերակը կվերցնեմ, բայց հենց սա տեսա չկարողացա և սա վերցրեցի, ջինսից պայուսակը կպատվիրեմ հետո, ամռանը ասեք, որ շատ գեղեցիկ է և սպիտակ պայուսակ չունեմ ընդհանրապես, չգիտեմ խի։ Պատվիրել էի պայուսակներ այս կուրտկայից համար, որ իրագունյուն լիներ, բայց դե սա վերցրեցի, թվում է շատ գեղեցիկ է, գրեք տեսնեմ հավանեցիք թե ոչ։ Ինչ էի ասում, հա, եթե ցանկանում եք տեսնել պայուսակների իմ կոլեկցիան, այդքան էլ մեծ կոլեկցիա չունեմ, բայց դա համենայն դեպս քիչ էլ չունեմ, անպայման գրեք, կնկարեմ առանձին տեսահոլովակ և ցույց կտամ իմ պայուսակները, հիմա նաև ցանկանում ցույց տալ, թե ինչ պայուսակներ էի պատվիրել այս պայուսակի հետ, բայց ընտրեցի սև ու սպիտակը, հիմա մի րոպե մտնեմ Wildberries, փոխեմ, հիմա փոխեմ կամերան հաջորդ տաղայ, սա մայրիկիս համար եմ պատվիրել, Վոլգոգրադում է, արդեն թողել եմ, որ ամսի 7-ին ասեմ, որ գնա վերցնի, և առաջին պայուսակը սա է, այսպիսի փոքրիկ շատ գեղեցիկ էր նույնպես, անպայման կպատվիրեմ ինքը ջինսից այսպես, բայց դա ընտրեցի սա, բայց շատ լավն էր նույնպես, հաջորդ, ույ, դուրս եկավ հիմա մի րոպե, այն մեկ ձեռքով հեչ արմար չի, ըհը,
այս տարբերակը մի փոքր մեծը սրանից, ես մտածում եմ, որ ճիշտ ասած այս մեծը կվերցնեմ, բայց դա ինքը այդքան էլ լավը չէր իր մատերիալը, այդ միանգամից հետ գնաց, բայց սրա մասին անպայման հետ կգամ, եւ նաեւ բաց գույնի ջինսից պայուսակ, այսպիսի տեսք ունի, ես էլ շատ սիրուն էր, հատկապես ես շատ ունեմ բաց գույնի ջինսեր եւ տաբատներ, յուպկաներ, եւ մի հիմա ցույց տամ, կարզինկայի մեջ գցել եմ, այսպիսի ջինսից կոշիկներ, դրա համար մտածում եմ, որ մի գուցե եւ բաց գույնի պայուսակը վերցնեմ, սա այդպես, ու շատ շնորհակալ եմ բոլորին արձագանքող մարդկանց, բոլոր բաժանորդներին, չեմ ուզում այսպես անուններով թվարկեմ, բոլորին գրել եմ, բոլորին շնորհակալություն եմ հայտնել, որ այսպես բոլոր միջոցները այս մատիս գործնուկը վերացնելու համար գրել եք, չեկալ արեց, շատ շնորհակալ եմ, անչափ այսպես շուված եմ, որ այսպիսի շատ լավ բաժանորդներ ունեմ կողքից, շատ շնորհակալ եմ, հիմա մի րոպե տեսնեմ ինչ ուզում խոսել, հա ինչ է ասում, տղա զանգեց, խոսեցի, խանգարեց, նաև այսօր Մարինան ունի նվեր, իրա նվերն էլ շուտ եկել, տղաս պատվիրել, դեռ ինքը չգիտի ընդհանրապես տեղ եկել չի, որ նվեր ունի այսօր ստանալու, որ պետքա նվեր ունենա, տղաս պատվիրել է Մարինային հեռախոս, առաջին այսպես մեծ նվերը իրա քույրիկին, անպայման կնկարեմ ռեակցիան Մարինայի, իրիկունույք ստանա, ինք ընդհանրապես տեղյակ չի, կնկարեմ, դուք էլ կտեսնեք ռեակցիան, ինչ ռեակցիա ունի, արդյոք կհավանի, թե չէ հավանի, Մարինան մի քիչ էսպես բնավորություն ունի, եթե ինքը ինչ-որ մի բան չի հավանում, միանգամից ասում է, որ ինքը չի հավանում, այդ ձևական բաներ չունի, դրա համար ինձ էլ շատ հետաքրքիր, արդյոք կհավանի, թե ոչ, դրա համար մնացեք, որ ստասին տեսնեք անպայման. Արդեն տանն եմ, համայրա ժամը 8-ն է, մայրու աղջիկ էստեղ պատրաստում են, կնդրեիք, ճաշ ունեմ պատրաստած, հիմա կպատրաստեմ նաև թաբուլե եմ որոշել պատրաստել, ամբողջ բաղադրատոմսը ունեմ սկզբից մինչև վերջ պատրաստած, կարող եք նայելուն, որ հետաքրքիր է, սա այսպես ինչ-որ կա սառնարանում, դրանով էլ պատրաստում եմ, իսկ Մարինան էլ բլինչիկներ է պատրաստում, գործից եկա, արդեն ինքը սկսել էր պատրաստել մեկ չափաբաժին, հետո ասեցի, որ մի հատ էլ պատրաստի, հիմա երկրորդն է պատրաստում, հիմա կամերան կհարմարեցնեմ եւ ցույց կտամ, այնտեղ արդեն թրջել եմ բլղուրը, կտրում եմ լոլիկները եւ ինչպես ասացի, Մարինան ունի սյուրպրիզ, ինքը դեռ չգիտի, հիմա կադրեր կտնեմ, կտեսնեք, ինչպես այնքը իրանուր հեռախոսը գտնում, մինչ այդ մնացեք մեզ հետ, պատրաստենք, ընթրիք։
Ու այստեղ Մարինան ստացել է իր փաթեթը, իսկպես նույնիսկ կարող պայմանը փաթեթավորել տղաս հեռախոսը, որպեսզի Մարինան երկար փնտրի, գտնի, ու այստեղ Մարինան զբաղված է այդ գործերով, ինչը որ բացում շատ դժվար է բացում, ինքը նույնիսկ չգիտի ինչ է մեջը, նույնիսկ չի մտածում, որ հեռախոս կարա լինի, ինչ մտածում է նույնիսկ սկզբից, որ դա պրանք է, բայց արդեն գտնում է հեռախոսը, շատ է հավանում. Այն սիրելի բաժանորդներ, այսօր ավարտենք մեր վլոգը, Մարինան թողի հեռախոսը տեսնի, մենք էլ ընտրենք և հավաքենք և պատրաստենք հաջորդ տորվան։ Հուսով եմ հավանեցիք վլոգը, հաջողություն, միշտ նոր հետաքրքիր հանդիպումներ, իսկ նաև տեսնում ինչպեսի նվերներ ստացալտով մա ապրիլի 7-ի ապակցությամբ, ճիշտ է տեսահոլովակը մի քիչ ուշ է դուրս գալու, բայց միևնույն է, դա չի խանգարում, մեր համար ամեն օրը պետք է տոն լինի։ Հաջողություն և հետաքրքիր հանդիպումներ։